Որակարքի առաջի հարցը Երևան քաղաքի ավականու 2018 թվականի հոկտեմբերի 29-ի համար 10A որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Զեկուցող Երևանի ավականու Իմքայլը խմբակցության անդամ Լևոն Հովանիսյան։ Պարոն Հովանիսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն քաղաքապետի առաջին տեղակալ, հարգելի գործընկերներ, ներկայացնեմ նախագիծը։ Ձեզ առաջարկված նախագծով առաջարկվում է վերանայել Երևանի քաղաքապետարանի և վարչական շրջանների հաստիկացուցակը, մասնավորապես դրանում նախատեսված հաստիկային միավորների դրույքաչափերը։ Երևանի քաղաքապետարանի հաստիկացուցակի գործող դրույքաչափերը փոփոխության են ենթարկվել դեռևս 2011 թվականին, որը չի արտացոլում միջանկյալ ժամկետում տեղի ունեցած գնաճի, մասնագետին վարձատրության տեսքով տրվող գնահատականի և առհասարակ աշխատանքային շուկայում տիրող իրական պատկերը։ Ցածր աշխատավարձերի հետևանքով Երևանի քաղաքապետարանը չի կարողանում հանդես գալ որպես մրցունակ գործատու աշխատանքային շուկայում, և ներկայիս պայմաններում նկատվում է նաև մասնագետների որոշակի արտահոսք, որը ըստ էության բացասական ազդեցություն է թողնում մեր կողմից նախանշված Երևան քաղաքի զարգացման տեսլականին։ Հաշվի առնելով վերոնշյալը, մինչ օրս Երևանի քաղաքապետարանը որպես խնդրի լուծում կիրառել է հավելավճարների բաշխումը, որը չնայած իր բյուջետային տնտեսագիտական դասակարգմանը, ըստ էության կիրառվել է որպես աշխատավարձի հավելման գործիք։ Ընդ որում, նախագծում հաշվի առնված Երևան համայնքի բյուջետային միջոցների վերաբաշխման գործոնը, մասնավորապես նշված փոփոխության արդյունքում, Երևան համայնքի բյուջեի աշխատավարձի ֆոնդը չի գերազանցում 2020 թվականի բյուջեյով նախատեսված աշխատավարձի և պարգևատրման ֆոնդի գումարը։ Ելնելով վերագրալից, Երևանի քաղաքի ավականու քննարկմանը ներկվացվեց սույն որոշման նախագիծը։ Նախագծի հեղինակներն են Լևոն Հովանեսյանը և Արմեն Գալջյանը։